Ժողովուրդ, Ձորաղբյուրում եմ, առանձնատան վաճառք կամ փոխանակում բնականի ու մեքենայի հետ։ Վուդս կենտրոնի հարևանությամբ, զոնտիկներ չասած, 500 մետր հող, վերանորոգված 215 քառակուսի տուն, գինը 239 հազար է։ Մի հատ 100 հազար դոլարանոց բնակարան տվեք ու հավելավճար։ 500 մետր հողում լողավազան էլ ունենք։ Շատ լավ տեղ, շատ լուսավոր, լավ դիրքում, վերանորոգված, պատրաստ, 239 հազար, Ձորաղբյուր, էս էլ Վուդս կենտրոնը, տեսեք։ Ներսերն էլ հեսա կնկարեմ, կնայեք։ Ժողովուրդ ջան, առաջի հարկում եմ, վերանորոգված, պատրաստ առանձնատուն, պատուհաններից դեպի բակային հատված, այստեղ ելք էլ ունենք, ջեռուցումը տեղադրած, սա մենակ հյուրասենյակն է, բարնի ստոյկով, ստեղ առանձնացված հատված կա, բայց խոհանոցը չի։ Տեսեք, մտնում ենք նախասրահ, որտեղից ունենք մուտք դեպի խոհանոցային հատված, շատ մեծ առանձնացված, այստեղ առաջի հարկում սանանգույց և բարձրանանք վերև, երեք հատ ննջասենյակ։ Սա երկրորդ հարկ բարձրացող աստիճանավանդակն է, տեսեք ինչ լուսավոր է, այստեղ գալիս ենք փոքրիկ նախասրահ, առաջին ննջասենյակ, երկրորդ և երրորդ։ Ննջասենյակները բաց պատշգամբներով են, վիտրաժային տարբերակներով, վերանորոգված, սա առաջինն էր, սա երկրորդն է, տեսեք, նորից բաց պատշգամբ, վիտրաժ, սա երրորդ ննջասենյակն է, ունի իր անհատական սանանգույցը և բաց պատշգամբ դեպի բակ նայող։ Ընդհանուր երեք ննջարանների համար կա սանանգույց, լոգասենյակ։